թերունը քերապողության սիմվոլը համարվում է Չե Գևարան, ազատությանը եւ սիրո քաղաքության սիմվոլը Բոբ Մարլին համարվում, ռեգի երաժշտության հիմնադիրը։ Come my right is my right. Հայտնի երգեր կան, այսինքն են երգերը, որոնք ցանկացած ոճի երգիչ, ցանկացած տեղ կարա երգի ու մարդիկ իրան այդ երգերով են ճանաչում, բայց ավելի ինձ համար այնքան է դժվար բանանել, առանձնացնել, բայց Redemption Song-ն է, որը բավականին էլի հայտնի է, բայց ոչ այնքան լայն շրջանակներում, նաև Natural Mystic-ը, Get Up Stand Up, No Woman No Cry, բոլոր երգերը շատ սիրված են, շատ հայտնի են։ Ընդհանրապես Բոբի երգերը ոչ թե առանձին ես երգեր եմ համարում, այլ մի ամբողջ ասելիքի տարբեր մասեր, ոնց որ սիմֆոնիան կա իր տարբեր մասերով, նույն ցանկացած երգ մեկը մեկին շարունակում է, ընդհանուր իր մեսիջը դարձնում է ընդհանուր։ Կառուցվածքով եւ ձևով ռեգի երաժշտությունը շատ բարձրակ երաժշտություն է, այսինքն իրանից բարդ էլեմենտներ չպարունակող, սակայն շատ բազմազան է, շատ լայն տարածություն ունի իր մեջ ու շատ ուժեղ մեսիջներ է միշտ պարունակում, թե Բոբ Մարլի երգերում, թե շատ ուրիշ այն մարդկանց երգերում, ովքեր հետագայում սկսեցին ռեգիով զբաղվել։ Որպես երաժիշտ, որպես երգիչ շատ զիլ, շատ ուժեղ կերպար դարձավ Բոբ Մարլին։ Կարծում եմ, որ եթե չլիներ Բոբ Մարլին, աշխարհի վրա մի քանի պատերազմ հաստատ ավել կլիներ։ Հետո ասացված կա, որ ասում են, եթե գնաս Աֆրիկա ու հանդիպես մարդով, որ պայքարում է իր ազատության համար, կամ Ասիայում հանդիպես մարդով, որ իր ազատության ցանկացած տեղ, եթե հանդիպում ես մարդով, որ պայքարում է իր ազատության համար, այդ բոլոր մարդկանց միավորում է մի բան, որ այդ բոլոր մարդիկ ունեն Բոբ Մարլի նկարով շապիկ, դից կիսահումոր ասացված կա, իրականում այդպիսի ճշմարտություն կա, այն մարդիկ, ովքեր սիրում են, ովքեր լսում են Բոբ Մարլին, իրանց կյանքում մի պոզիտիվ մի բան ավել է, իրանք մի քիչ ավելի լուսավոր մարդիկ են, մի քիչ ավելի բարի, ավելի խաղաղասեր, ու եթե ինք այդ երաժշտությունը, իր երգերը մտնում ա քո հոգի, այդ երաժշտությունը ոչ թե դառնում ա քո սիրած երաժշտությունը, այլ դառնում ա քո ապրելաձևը։ Աշխարհը հայացքն է փոխում մարդու, երբ որ Բոբ Մարլի է սկսում, իսկապես ուզում ես, ինչ-որ հետաքրքրում ես իր կյանքից, իր ասելիքը, ինչու է այդ երգերը գրել, կյանքում փոխում է, որ բնականաբար կյանքին մի քիչ ուրիշ ռակուրսից ես նայում, հետո ասում ես, բանա, հայելու պես, այսինքն եթե ժպիտով ես նայում կյանքին, կյանքը էդ է քեզ անդրադառնում, պայքարող ես ավելի դառնում, ինչ-որ ձևով ըմբոստ ես դառնում, ինչ-որ ձևով հույսդ շատ-շատ բաներում ես գտնում, պարզապես եթե օրդ ռեգի երաժշտությունով ես սկսում, գոնե օրվա կեսը քո մոտ ավելի պայծառ անցնում է հաստատ։